Ես մի քանի բաժանում եմ ցանկանալի մանալ հերոմինգում ինչ ծառայություններ ունեք ինտերնետ ծողտվելու համար։ Երբևէ պատկերացրել եք, որ ռոումինգում 1000 մեգաբայտ ինտերնետ կարող եք ունենալ ընդամենը 1500 դրամով։ Համարեք, որ արդեն ունեք։ Ամառը արցակուրտների ամենաթեժ շրջանն է։ Շատերն են մեկնում երկրից դուրս ու պատկերացնել առօրյան առանց ինտերնետի անհնար է։ Արտերկրում աճելի ինտերնետի առկայությունն ու որակյալ կապի հնարավորությունը շատ կարևոր են։ Voyage 30-ը Viva-ի ամառային թեժ առաջարկն է, ընդամենը 1500 դրամով 1000 մեգաբայտ ինտերնետ տրամադրող ռոումինգ ծառայություն 30 օրյա ժամկետով։ Առաջարկը ուժի մեջ է սկսած հուլիսի 10-ից մինչև սեպտեմբերի 10-ը ներառյալ։ Կարող եք ակտիվացնել մեր 1000 մեգաբայտ ինտերնետ ծառայությունը ռոումինգում։ Այն հասանելի է 30 օրվա համար, իսկ գնիչեցումը գործում է 2 ամսվա կտրվածքով։ Հուլիսից մինչև սեպտեմբեր, այսինքն օգոստոսի համար գործելու է ձեզ համար այդ տարբերակը։ Հատուկ Viva-ի հաճախորդների համար նախատեսված այս բացառիկ առաջարկը թույլ կտա ավելի քան 70 երկրում, այդ թվում նաև Եգիպտոսում, Հունաստանում, Իտալիայում, Վրաստանում, Արաբական Միացյալ Էմիրություններում, Կիպրոսում, Ավստրիայում կապի մեջ մնալ մտերիմների հետ, կիսվել նաև կարևոր պահերով ու տպավորություններով, ինչպես նաև օգտվել տարատեսակ առցանց քարտեզներից և փոխադրման ծառայություններից։ Ծառայությունից օգտվելու համար նախև առաջ պիտի ակտիվացնենք ռոումինգը, այդուհետ կարող ենք ակտիվացնել նաև Voyage 30 ծառայությունը։ Voyage 30 ծառայությունից օգտվելու համար անհրաժեշտ է նախորոք ակտիվացնել ռոումինգ ծառայությունը։ Ռոումինգը կարելի է ակտիվացնել օգտագործելով աստղանիշ 121 աստղանիշ 1 վանդականիշ հրահանգը։ Voyage 30 ծառայության ակտիվացում ավտոմատ երկարացմամբ կարելի է ստանալ հավաքելով աստղանիշ 107 աստղանիշ 1 վանդականիշ։ Հաշվեկշռի և ծառայության կարգավիճակի ստուգումն էլ աստղանիշ 107 աստղանիշ 3 վանդականիշ հրահանգն է։ Քներիկ Պետրոսյան, Վահան Գուլոյան, ժամը լրատվական։